Я вас люблю, хоть я бешусь, хоть это труд и стыд напрасны, и в этой глупости несчастной у ваших ног я признаюсь. Мне не к лицу и не по летам, пора мне быть умней, но узнаю по всем приметам болезнь любви в душе моей. Что смолкнуло веселье глаз, расстайтесь вокальные припевы. Да здравствуют нежные девы и юные жены, любившие нас. Полнее стакан наливайте на звонкое дно в густое вино, заветные кольца бросайте. Подымем стаканы, содвинем их разом. Да здравствуют музы, да здравствует разум. Ты, солнце святое, гори, как эта лампада бледнеет пред ясным восходом зари. Так ложная мудрость мерцает и тлеет пред солнцем бессмертным ума. Да здравствует солнце, да скроется тьма. Да здравствует солнце. Да здравствует солнце, да скроется тьма. Подымем стаканы, содвинем их разом. Да здравствуют музы, да здравствует разум. Ты, солнце святое, гори, как эта лампада бледнеет пред ясным восходом зари. Так ложная мудрость мерцает и тлеет пред солнцем бессмертным ума. Да здравствует солнце, да скроется тьма. Да здравствует солнце. Да здравствует солнце, да скроется тьма. Варьор, Ардини Варьор. Айсор, Мельдобротсон. Այսօր պուշտինականների խոստման հանդիսավոր անարողությունը և օրվա հանդիսավորությանը հարի հնչում է Հայաստանի Հանրապետության օրներգը։ Դարձնում է նրան նվիրված, նրա համար պայքարող հայրենասերներ։ Գուցե սկիզբը դպրոցն է, սիրելի ուսուցիչը, դպրոցական ջեմ ընկերությունը, հայրենասիրական այն բոլոր դասերը, որոնք մեզ համար դառնում են մեր հետագա արարումների ամուր հիմք։ Հայրենասիրությունը ամենուր է, յուրաքանչյուր լավ ու բարի գործերում, գեղեցիկ և մեծ երազանքներում, և այն լավագույն տղաների անձնազող սխրանքներում, որոնցով
աշխարը ճանաչում է մեզ, հայերիս։ Երբի լուր ամենքի մենք ասում ենք, երազ իմ երկիր, դու եղել ես, կաս և կլինես միշտ։
Александр Сергеевич Пушкини лицейстакан ехвайлютян орн է, և այդ օրվան ընթարաչ մենք հավաքվել ենք այսօր աշնանային արձակուրդների նախաշեմի հնչեցնելու Պուշկինականի խոստումը և համալրելու հազարավոր Պուշկինականների շարքերը։ Սիրով դիմավորենք մեր առաջին դասարանցիներին։ Առաջին դասարան, 16 Մերի Սարգսյան։ Սարան, դասխեք, Արուսյան Ազնաուրյան։
Չինի, չորոր դասարան, դասխեր, լիլիտ, հազրացան։ Գնահատելով և կարևորելով յուրաքանչյուր աշակերտի հայրենասիրությունը, մենք շարունակ հնչեցնում ենք մեր վարդագույն քաղաքի գովերքը։ Մեր սիրելի Երևանը, մեր սրտի և սիրո մայրաքաղաքը, իր յուրահատուկ ջերմությունը ու սերն է մեզ պարգևում։ Եվ մեր աշակերտները իրենց անսահման սերն առն հարազատ քաղաք հնչեցնում են իրենց գեղեցիկ ելույթներում։ Նրանք ավարտում են դպրոցը, թողնելով նրա տարեգրության մեջ Երևանին նվիրված երգերի
իրենց գեղեցիկ կատարումները։ Դպրոցը ապրում և շնչում է Երևանասիրությամբ։ Por ser tu linchera.
Այսկայժմ, միանալով իրենց ավակ ընկերներին, մեր առաջին դասարանցիները կներկայացնեն իրենց սիրո խոստովանությունը և կհնչեցնեն Պարուր Սևակի խոսքերով և Էդգար Հովանիսյանի երաժշտությամբ մեր 2804 տարեկան Երևան օրհներգը։ Իր խորհրդով հոկտեմբերի 19-ի ռուս մեծ հանճարի Ալեքսանդր Պուշկինի լեցեստական եղբայրության օրվան։ Եղբայրություն, որին միջև կյանքի վերջ նրանք մնացին հավատարիմ։ Եղբայրություն, որը կարելի է համարել դպրոցական ընկերության իսկական խորհրդանիշ։ Չէ՞ որ դպրոցական ընկերությունը, սերը դեպի հարազատ դպրոցը, ուսուցիչը յուրաքանչյուրիս համար բարոյականության չափանիշ է։ Հոկտեմբերի 19-ը դպրոցական եղբայրության ծննդյան օրն է, որը իր մեջ ամփոփում է վեհը և գեղեցիկը։ Да, и свет, и разум, и просвещение духу, и дум высокое стремление, и души прекрасные порывы, и звезда пленительного счастья на нашей родине. И это все с друзьями и навеки. Друзья мои, прекрасен наш союз. Да здравствуют музы, да здравствует разум. Ты, солнце святое, гори, как эта лампада бледнеет пред ясным восходом зари. Так ложная мудрость мерцает и тлеет пред солнцем бессмертным ума. Да здравствует солнце, да скроется тьма. Друзья, пусть будем мы верны перед нашим школьным братцем. Мэдзе банастерти лаватайсуцюна. Իրենից հետո եկաող սերունդների մասին, ինչու չէ հենց այս սերնդի մասին։ Здравствуй, племя молодое, незнакомое. Ոչ չենք ես նոր սերունդ, ճահետ ու անծանոթ։ Ես չեմ, որ կտեսնեմ գալի քազակը քո, հզոր ու վիթխարի։ Ծանոթներից ավելի վեր ձգված, կծածկես քեզ նոր նրանց կատարը, անցողների աչքից։ Իսկ այժմ իրենց խոսքն են հնչեցնելու դպրոցական կյանքի գրեթե երկամսյա փորձ ունեցող մեր 4-րդ սերնդի առաջին դասարանցիները։ Մենք ենք փոքր ենք 6 տարեկան, բայց դարձել ենք դպրոցական։ Դպրոցական շատ խելացի ու կարգապահ, որ փորձում են դառնալ Պուշկինական։ Ջպիտով, պայծառ մտքով, այդ դպրոց, որ առաջին անգամ եկել և ուզմունքով ներս եմ մտել։ Իմ հայրիկը, իմ բամբիկը,
Уба Пика. Есть тату. Уба Пика. И папики. Есть майзика, есть хайзика. Айста прос и кисла. Ну, дарец, дари и ретан. У кесту мы мям бухчкем, мям бухчкем. Орцыкфу мы елькар, елькар. Ухасну мы аревин. Սիրելի առաջնդասացիներ, եկավ այն պահը, որը շատ կարևոր է, եւ ձեր ավակ ընկերոջ 9-րդ դասարանի աշակերտ Լևոն Կուբանյանի օգնությամբ դուք կհնչեցնեք Պուշկինական ձեր խոստումը, ուշադրություն։ Մենք Ալեքսանդր Պուշկինի անվան դպրոցի սաներ ենք։ Ընդունվելով Պուշկինականների շարքերը խոստանում ենք։ Պահպանել Պուշկինի անվան դպրոցի ավանդույթները։ Անձնվել ծառայել հայրենիքին։ Սիրել հարազատ քաղաքը։ Դառնալ նրա իսկական քաղաքացիներ։ Լինել հավատարիմ ընկեր։ Հարգել եւ սիրել նրանց։ Ովքեր հոգում են մեր մասին։ Սովորեցնում են ապրել ազնիվ։ Լինել աշխատասեր, կարգապահ։ Պատվով կրել Պուշկինականի կոչումը։ Միշտ լինել մեր խոստումներին հավատարիմ։ Խոստանում ենք։ Շնորհավորանքի համար խոսքը սիրով տրվում է մեր դպրոցի տնորեն Նատալիա Ստեփանյանին։ Եվ այսպես ևս մի հրաշալի սերունդով համալրվեց Պուշկինականների հզոր բանակը։ Ջերմորեն շնորհավորում եմ և մաղթում հետաքրքիր ուհագեցած դպրոցական կյանք, ամուր և երկար տարիների լավ ընկերություն։ Վստահ եմ, դուք հավատարիմ կլինեք ձեր տրված այսօրվա խոստմանը, սիրելի առաջի դասրանցիներ, շնորհավորում։ Մեր դպրոցը բոլոր ժամանակներում առանձնակի վերաբերմունք ունի իր ավանդույթներին։ Դրանց մեջ այսօր պիտի բարձրացնենք և չընդհատվեց սերունդների կապը գեղեցիկ ավանդույթը։ Դպրոցի կենսագրությունն ապահովող այս ավանդույթը գալիս է հաստատելու նրա սաների հավատարմությունը հարազատ կրթօջախին։ Անցնում են տարիներ, նրանք վերադառնում են իրենց սերունդներով, դառնում գեղեցիկ շարունակություն, պահպանում բոլոր ավանդույթները, դառնում մեր քաղաքի, մեր երկրի պատվավոր անդամներ։ Իսկ նրանցից շատերը այսօր իբրև վաստակաշատ մանկավարժներ իրենց գործունեությունն են շարունակում հենց հարազատ կրթօջախում։ Այսօր, սիրելի առաջին դասարանցիներ, այս նշանակալից օրվա կապակցությամբ ձեզ իր ջերմ շնորհավորենքները կհղի մեր դպրոցի շրջանավարտ, այսօր արդեն մանկավարժ, առաջին 4-րդ դասարանի դասխեք Լիլիթ Հասրացյանը։ Ողջույն հարգելի ծնողներ, ուսուցիչներ, աշակերտներ, հարգարժան տնորինություն, մեծարգո հյուրեր։
Շնորհավորում եմ այսօր մեր առաջին դասարանցիներին այս գեղեցիկ օրվա կապակցությամբ։ Չէ՞ որ սիրելիներս, այսօրվանից դառնում եք Պուշկինի դպրոցի լիիր աշակերտներ։ Ուղիղ 25 տարի առաջ ես էի կանգնած ձեր փոխարեն այդտեղ, իսկ այսօր իմ առաջին դասարանցիներն են դառնում Պուշկինական։ Կանցնեն տարիներ, վստահ եմ ձեզանից շատերը կգան այստեղ և կկանգնեն իմ փոխարեն, այդպես չի ընդհատվում սերունդների կապը մեր դպրոցում։ Պետք է նշեմ, որ ինձ համար մեծ պատիվ է աշխատել իմ ուսուցիչների կողքին, հանձինս Մերի Ալֆրեդովն է, ով եղել է իմ առաջին ուսուցչուհին։ Դե իմ սիրելիներս, բարի գալուստ մեր Պուշկինականների շարքեր, շնորհակալություն։ Դարձյալ, ուզում եմ ասեմ, որ ամենաջերմ շնորհավորանքները ձեզ, մնացեք ձեր խոստումների տերը և հպարտ ու համարձակ շարունակեք ձեր դպրոցական հետաքրքիր կյանքը։ Եվ թող միշտ հնչի հրաշալի երգը այս և բոլորին հիշեցնի, թե ինչ լավ է, երբ միասին ենք այստեղ հավաքված։ Երգի խոսքերը, ի դեպ, ևս գրված է մեր դպրոցի շրջանավարտ, պատվավոր Պուշկինական վաստակաշատ մանկավարժ Ֆլորա Գրիգորյանի կողմից։ Այո, կյանքը երազ է, աշխարհը հեքիաթ, և ոչ ոք, ոչ մի դեպքում չի կարող դրանք խլել մեզանից, հիշում եք։ Промчались годы быстро, уже мы повзрослели, и в жизнь вошли, как реки, разлившись вдаль и вширь. Но в детство то беспечное нас тянет бесконечно. Как здорово, что все мы здесь сегодня собрались. Но в детство то беспечное нас тянет бесконечно. Как здорово, что все мы здесь сегодня собрались. И все же с болью в горле мы тех сегодня вспомним, чьи имена как раны на сердце запеклись. Мечта жизни все снова повторится, и школьный
Բարեկամներ, մեր այսօրվա միջոցառում ես կասեի բաց դասը նվիրված Պուշկինականների խոսման հանդիսավոր արարողությունը ավարտված է։ Mm-hmm.